Աշխարհի ամենահավուկ փակիքն է։ Ապրես շատ ավջան։ Ես արդեն 11 շաբաթ է, ինչ շաքար ու խմոր չեմ ուտում ու այս ընթացքում մեր կիրակի առավոտները այլևս փանքեյքային չեն։ Դրանից առաջ ես ու Ավետը միշտ առավոտյան փանքեյք էինք պատրաստում, որպեսզի նախաճաշեինք հենց մեր պատրաստած փանքեյքով։ Բայց քանի որ փանքեյք ասվածի մեջ թե շաքար կա, թե ալյուր, բնականաբար այս ընթացքում ես սկսեցի այն չպատրաստել ու մեր կիրակիները մի տեսակ կիսատությամբ լցվեց։ Եվ 11 շաբաթ անց կիրակի օրը ես վեր կացա այն որոշմամբ, որ պետք է պատրաստեմ փանքեյք, այնպիսի փանքեյք, որի մեջ ոչ շաքար կա, ոչ ալյուր։ Արդյունքը հենց այսպիսին է։ Պատրաստման ընթացքը ամբողջությամբ ու մեծագույն սիրով կներկայացնեմ, որպեսզի դուք էլ պատրաստեք։ 1 բաժակ երկար եփման վարսակի փաթիլները մանրացնում ենք բլենդերում, ավելացնում 1 թեյ գդալ փխրեցուցիչ, 2 ձու, կես սուրճի բաժակ ձիթայուղ, 1 հատ հասած բանան, 2 ճաշի գդալ մեղր, 1 բաժակ հունական յոգուրտ, կես թեյ գդալ սոդայով։ Վերջում ավելացնում ենք մի քիչ վանիլ եւ ծովի աղ։ Լավ հարում ենք ու մեր փանքեյքի խմորը պատրաստ է։ Թխում ենք 4 թավայի մեջ։ Նշված չափաբաժիններով ստանում ենք 20 հատ փանքեյք։ Իսկ փանքեյքը իսկապես շատ համեղ է ստացվել։ Առողջ ապրել ինքնախնամք է խաղաղ ապրելը բարեկեցություն միտքդ բաց պահիր ապրիր սիրո մեջ հոգ տար քո մասին